Հայկական Սարգսյանը Facebook-յան իր էջում գրել է. Որպես տնտեսությունը ստվերից դուրս հանելու ցուցանիշ, Նիկոլ Փաշինյանը նշում է տպված ՀԴՄ կտրոնների թիվը։ Նիկոլ Փաշինյանը 2015 տարեմուտին ընկերոջ տուն այցի գնալիս Իջևան քաղաքի հյուսիսային ծայրին գործող խանութում գնել է երկու կոնյակ, վճարել և վաճառողին հարցրել. «Բան չունեք տալու ինձ»։ Վաճառողը ասել է. «Մանրը վերադարձրել ենք»։ «Էլ ինչ»։ Նիկոլն ասել է. «Բա ՀԴՄ կտրոնը»։ Այդ դեպքից հետո այդ խանութը մի քանի ամիս փակ մնաց։ Մի շաբաթ առաջ ընկերոջս հետ նոյեմբերյան Իջևան միջպետական ավտոճանապարհի եզրին գործող միջնից մեծ խանութում գնումներ կատարեցի, սակայն ՀԴՄ կտրոն չտվեցին։ Երկու օր առաջ Նիկոլ Փաշինյանի ընկեր մեծահարուստ Խաչատուր Սուքիասյանին պատկանող նախկին Ռոսիա կինոթատրոնի տարածքում գտնվող առևտրական կետում ավելի քան 50,000 դրամի գնումներ արեցի, սակայն ՀԴՄ կտրոն չտվեցին։ Պոպուլիզմը և երկակի ստանդարտները տանում են դեպի հեղափոխական իշխանության համար փակուղի։